հայրենիքը, բնակարանը աշխատատեղ էր, որպեսզի մարդիկ կարողանան ապրել, չգաղթեն, եթե գաղթեն Արցախ չի մնալու, մոռանալու են, էդ էլ իրենց ցանկությունն է, որ անպայման բոլորը գաղթեն, չկա Արցախ, չկա արցախցի ու բրծնում են դրանից, ոչ թոշակ են ավելաց տալիս, ոչ տնպաստ են տալիս, ոչ մի տիրություն չեն անում մարդկանց, թողել են անտերական, հողերը ծախել են տվել թուրքերին, իր հարազատներին, Նիկոլի հարազատներին, հայրն էլ թափառում է հայրենիքում։ Հիմա ինչ պահանջ եք այսօր ներկայացնելու տեղյակ եք։ Պահանջը հիմնականում ասում են բնակարանի եւ հայրենիքի վերադարձ կամ էլ բնակարանների ապահովում ու թոշակ նպաստ, որպեսզի մարդիկ կարողանան ապրեն, հնարավորություն չկա ապրելու։ Նաև 40 + 10,000 դրամական սոցիալական աջակցությունը վերջին ամիսն է, որ 40,000 դրամի չափով տրամադրվելու է։ Ինչ իրավիճակ է սպասվում սրանից հետո, որ սկսեն այլևս չտրամադրել։ Եթե այդ աջակցությունն չլինի, որը հնարավոր է չլինի, արտագաղթ, որը իր ցանկությունն է, ուզում է մարդիկ արտագաղթեն, Հայաստանում հայ չմնա, իրենք սպասում են թուրքերին, բացահայտ սպասում են թուրքերին, վաղը քեմիսորը որ գնում է Թուրքիա, գիտեք ինչի համար է գնում է այս էլ ծախի պրծնենք, այս էլ ծախի ու պրծնենք, էլ հայրենիք չլինի, չի լինելու, այսա 5 տարի ասում եմ, այսա 7 տարի ասում եմ, չի լինելու ժողովուրդ, հավաքվեք, եկեք հրապարակ պահանջեցեք, ինքը ամենակարող չի, ամենակարողը ժողովուրդն է, տեսնում եք ինչեր անում, միջև անգամ սրբություններին էլ է ձեռ տալիս, միջև անգամ Ռուբենը հերիք չէր, որ Բաքվի բանտում տառապում է, հիմա էլ Սամվել Կարապետյանին է տանում, սերուցքը վերցնում է բանտերն է լցնում, որ ժողովուրդ հանճարությունից չկարողանա ոչ մի բան անել, խելացի մարդկանց, սերուցքին լցրել է բանտ, ինտելիգենցիային լցնել է բանտ, մնացածն վախից դուրս չեն գալիս, բա հազարավոր մարդիկ Սամվել Կարապետյանից օգտվել են, ուր են կորել, են որ տաշիր պիցայի ժողովուրդը, չգիտեմ տաշիր մրցանակաբաշխություններ, են երկող պարող ժողովուրդը ուր են կորել, դուրս եկեք հրապարակ ձեր բարերարին պաշտպան կանգնեք, դուրս եկեք մեր սրբություններին տեր կանգնեք, դա ով է որ կաթողիկոսին ձեռ է տալիս, այդ ստորը, այդ թուրքն է մեզ ղեկավարում, ժողովուրդ դուք չեք հասկանում, Արցախում եք եղել, Արցախի ժամանակ եմ ասել, հիմա էլ եկել եք Հայաստան, հիմա էլ եմ ասում, թուրքն է ձեզ ղեկավարում, նենց արեք, որ ձեզ ղեկավարի հայը,